Հայաստանում կատալիզատորների վաճառքը տարածված բնույթ է կրում՝ տարիներ շարունակ ավտոтранսպորտային միջոցների սեփականատերերն անարգել ապամոնտաժում եւ վաճառում են իրենց մեքենաների կատալիտիկ ճեզոքացուցիչները։ Շրջակա միջավայրի նախարարությունը մտադիր է լուծել այս խնդիրը՝ դուգանելով քաղաքացուն։ Այսպիսով 2021 թվականի հունվարի 1-ից հետո Հայաստանում առանց կատալիզատորի ավտոմեքենա շահագործելու համար քաղաքացին կդուգանվի 300.000 դրամի չափով։ Պատճառը դրանց բարձր ար Արժեքն է, քանի որ կատալիտիկ քեզոկացուցիչի արտադրության համար կիրառվում են թանկարժեք մետաղներ՝ ոսկի, պլատին, պլատին, և ռոդիում։ Դրանք այստեղ անգամ մեխինայի վրայից հանող ու միաժամանակ գնող ընկերություններ կան, իսկ արժեքը տատանվում է 300-ից 400 հազար դրամի սահմաններում։ Ժողովուրդ Օրաթերթին հայտնի դարձավ, որ այս խնդրի լուծման նպատակով Շրջակա միջավայրի նախարարությունն առաջարկում է վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքում լրացում կատարել։ Այսպես Նշված օրենսգրքում կավելացվի հոդված, որով քՀ համավի Տուգանք քաղաքացիների եւ պաշտոնատար անձանց կողմից ավտոტრանսպորտային միջոցների շահագործման հետեւանքով առաջացող բանած գազերի ճեզոքացման համակարգի դրա բաղկացուցիչ տարերի դրա հետ գործնականորեն կապված տվիչների ու կառավարման համակարգերի ապամոնտաժման վնասման դրանց չօկտագործման շահագործման կանոնների խախտման ինչպես նաեւ ճեզոքացման համակարգի անսարքությունների արգայացում ավտոტრանսպորտային միջոցների շահագործ համար։ Ժողովուրդօր թերթը տեղեկացավ, որ 2020 թվականի հունվարի 1-ից հետո ներմուծված եւ հաշվառված ավտոტრանսպորտային միջոցների շահագործումը առանց ճեզոքացման համակարգի առաջացնի՝ տուգանքի նշանակում քաղաքացիների նկատմամբ։ Սա համանված նվազագույն աշխատավարձի 300 դրամի չափով, իսկ ըստ պաշտոնատար անձանց նկատմամբ՝ սա համանված նվազագույն աշխատավարձի 500 դրամի չափով։ Նույն խախտումը, որը կատարվել է կրկին վարչական տույժի միջոց կիրառելուց հետո 1 տարվա ընթացքում կառաջացնի ቱգանկի նշանակում քաղաքացիների նկատմամբ համանված նվազագույն աշխատավարձի 600 պատիկի չափով իսկ պաշտոնա տար անձանց նկատմամբ համանված նվազագույն աշխատավարձի 1000 պատիկի չափով այս օրենքն ուժի մեջ է մտնում 2021 թվականի հունվարի 1-ից թեև նախագիծը երեք է տեղադրել ի դրաֆտ իրավական ակտերի նախագծերի միասնական կայքում սակայն հացրել է մի քանի կարգիքներ հավաքել նախնշենք որ այս օրվա դրությամբ նախագծին կոմ քվեարկել է 31 հոկի Իսկ դեմ քվյարկել է 57 հոկի։